Ողջունում ենք մեր հեռուստադիտողներին եւ համացանցի հետեւորդներին։ Բարև Սուրեն։ Ողջույն Դավիթ, ինչպես է դրամադրությունը ձեր։ Մոգական։ Ուր են գնում։ Սուրեն, այսօր մեզ սպասում է բլոգեր Մաշան։ Դու Instagram-ին հետևում ես։ Ես ունեմ Instagram, կարող ես դու էլ հետևել Սուրեն Շաբերձյան, Դավիթ Միացիր Image-ին, գտնեմ Մաշային։ Wink21, այդպես ավելի հեշտ կգտնես։ Գնանք բացահայտենք։ Oh my gosh! Ինչ բնականային պայմաններում է ապրում։ 207,000 հետևորդներ։ Նախանձեցիր։ Գնանք տեսնենք ինչպես է։ Ինչպես է դա նրան հաջողվել։ Գնացինք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ինչպես եք։ Լավ, արդեն լավ։ Չէին սպասում հարթումն է, փորձում ձեզ բացահայտել։ Համեցեք։ Դուք մեզ սպասում եք, չէ, բայց ես պիտի խնդրեմ, որպեսզի դուք դուրս գաք, որովհետև հատկապես սեփական տան բակերը եւ շրջակայքը շատ բան խոսում է մարդու մասին։ Այո։ Ենթադրում եմ, որ այստեղ եք ծնվել, մեծացել, սա հայրական տունն է։ Այո, ճիշտ է, Սրեն ջան։ Եվ ի՞նչ է կարի այստեղ։ Այ այդ դիմացի բլուրը բարձացել եք։ Միանշանակ Դավիթ թողցուց։ Եկեք։ Եվ պատմեք, թե ի՞նչ էի կանում այդ դիմացի բլուրում։ Ընկերներին։ Սա իմ հայկական տունն է, այո։ Հայկական, հայրական։ Հայկական, հայրական տունն է։ Այո։ Այս բլուրը ժողովուրդ։ Այստեղ մենք ձմռանը, երբ որ ձյուն էր լինում, սահնակներով սահում էինք, շատ լավ հիշում եմ, մանկական հիշողություններ են շատ լավ։ Ու միշտ հիշում եմ, որ պետքա շատ ծառեր լինեն այստեղ, բերում տնկում են եւ հետո ինչպես տեսնում եք, չկան ծառեր։ Շատ անգամներ հրդեհ է բռնկվում եւ այրվում են ամբողջ ծառերը, այո։ Բարձ, իսկ ինչ են փորում։ Տեղյակ չեմ։ Երկնակեր են կառուցել, հա։ Տեղյակ չեմ, Սուրեն ջան, անկեղծ ասած։ Նոր են սկսել, այնքան արագ են ամեն ինչ անում։ Արտնանում ես, մեկ էլ մի նոր բան կա։ Հուսամ լավ բան է լինելու։ Այո, վատ բանը դա կլինի շատ բարձր, շատ հարկեր ունեցող շենք, իսկ լավ բանը կլինի, որ խաղաղապարակ, այո, մարզադաշտ կառուցի։ Որովհետև այստեղ էլ բալիկները շատ են, փոքրիկները կուզեմ։ Մենք չենք ունեցել, թող իրանք ունենան լավ խաղահրապարակ։ Հարևանների, երեխաների հետ ընկերություն արել եք։ Շատ լավ, այո։ Այստեղ ավելի շատ հարևաններ չեն, քան հարազատներ, որովհետև դիմացի տունը հորեղբորս։ Դիմացի տունը չմտնենք, բայց հա, ասեք։ Դիմացի տունը հորեղբորս տունն է, մյուս կողմն էլ մյուս հորեղբորս, ու այսպես բարեկամներով, այս կողմն էլ էլի բարեկամներ, մի խոսքով սենց հարազատներով։ Մաշա, անավարտ է մնաց այն շորբան, հա, այստեղ։ Այո, դրսի շինարարությունը, Սուրեն ջան, ճիշտ նկատեցիք, դեռ ավարտին հասած չէ, հուսամ աշխատա այս տարի։ Ո՞վ մասնագետները, թե ծնողները ձեր։ Երկուսն էլ, հայրիկի ձեռքից ամեն ինչ գալիս է։ Դուք երբևիցե մի քար դրած կաք եւ ցավոք ոչ, ցավոք ոչ։ Իսկ այս կողմում ինչա ձերն է։ Հա, մերն է։ Ինչ պետք է լինի, խանութ։ Կարծում եմ, էլի փոքրիկ տուն։ Էսպես։ Հուսամ այս տարի ավարտին հասցնենք դրսի աշխատանքները։ Գնանք առաջ։ Համեցեք։ Ներքևի տունը նույնպես ձերն է։ Հորեղբորս տունն է։ Պարզ է։ Սև մեքենան երբ թե ձերն է արդեն։ Հա, մեքենան իմն է։ Ինչով է պայմանավորված նրա սև լինելը։ Չնայած սպորտային հետաքրքիր մեքենա է, այո, եւ ասում եմ ձեզ, սև գույնը համահուն չէ։ Շնորհակալ եմ։ Սիրում եմ իրան շատ, հենց տեսա միանգամից սիրահարվեցի։ Ուհ։ Ու չգիտեմ, սևը լավ է, էլի։ Ճիշտ է, ինքը շատ շուտ է կեղտոտվում, միանգամից երևում է, բայց սիրում եմ իրան շատ։ Գնանք առաջ, հա, մի փոքր տեսնենք այն կողմում ինչ ունեք։ Եկեք։ Եվ այս մեքենան, եթե հիշողությունս չի դավաճանում, 3 դուռ ունի։ Այո, այո, 3 դուռ։ Մի կողմից միայն վարորդի համար, այս կողմից կարծես հետևի կողմից 1 դուռ ունի, հետևի նստողի համար, չնայած երկտեղանի է, կարող են հետևը 2 հոգի էլ նստել, 1-ի համար չի։ Ահա, այս հատվածում առանձնապես ցուցադրելու բան չունեմ։ Դե, ասում եմ, դրսի նարարությունը արվում է, դրսի հատվածում
մյուս անգամ որ գաք, հուսամ արդեն ավարտին հասցրած կլինեք։ Ես մեկ անգամ գանք։ Համեցեք, ես միշտ սպասում եմ։ Իսկ երբ որ գանք, արդեն ամուսնացած կլինեք եւ ձեր ամուսնու տանը կլինեք կամ ձեր սեփական տանը, որը որ դուք կգնեք։ Իդեպ մեքենան դուք եք գնել, թե հայրիկն է նվիրել։ Ես եմ գնել։ Օհո, քիչ հետո կպարզենք ինչպես։ Գնանք դեպի տուն, թե սեփական աշխատանքով։ Որտե՞ղ եք։ Մաշա, նախ ով, ով եք դուք։ Եկեք գնանք ներս եւ պատմեմ։ Շատ լավ, գնացինք։ Մաշա դրսից ներս եկավ, ես խնդրում եմ։ Օ, շնորհակալ եմ։ Ահա, բավականին ուրախ եք։ Այո։ Հարցս հիշում եք։ Ո՞վ եմ ես։ Այո, ինչով եք զբաղվում։ Ես հասկացա, որ Instagram-ում ձեզ հետևում են 200,000-ից ավելին։ Այո, այո։ Եթե Հայաստանում 3-րդ, 4-րդ, 5-րդ տեղն եք զբաղեցնում, հա։ Չեմ հաշվել։ Հետևորդներով։ Չեմ հաշվել, բայց իդեպ միանգամից հասկանանք։ Օրինակ ինձ շաբաթը 1 առաջարկ է գալիս 20,000 դրամով ավելացնենք 25,000 հոգի հետևորդ։ Ես բնականաբար մերժում եմ Instagram-ում։ Ձեր դեպքում բնականաբար ես էլ եմ մերժում, որովհետև գալիս են առաջարկներ։ Իհարկե, բոլորիս Սուրեն։ Թե չգիտեմ, մարդիկ կան ասում են, չէ, ինձ չի գալիս։ Ոչ, առաջարկներ բնականաբար գալիս են, բայց դա մեղմ ասած ինքնախաբեություն է, ու եթե դու ունես կոմպլեքս, եթե դու ունես թեր արժեքություն, խնդրեմ, օգտվիր այդ հնարավորությունից, բայց վիզուալ մի փոքր հասկացողը այդ ամենից, միանգամից հասկանում է, որ այդտեղ ամեն ինչ կեղծ է, այո։ Լավ, վերադառնանք իմ հարցին։ Ո՞վ է Մաշա։ Նախ անուն ազգանունն է։ Մարիաննա Քոքչյան։ Ինչի դարձակ Մաշա։ Ուղղակի անունս երկար, այդպես շատ ասացին Մաշա, բայց ես շատ սիրում եմ, երբ որ ինձ Մարիաննա էլ են դիմում։ Եվ Մարիաննա, ինչ կրթություն եք ստացել մասնագիտությամբ։ Մասնագիտությամբ։ Բլոգինգը մասնագիտություն չի, չէ՞ երևի։ Արդեն մասնագիտություն է, ու այո, նույնիսկ Հայաստանում են արվում դասընթացներ, սովորեցնում են։ Մասնագիտությամբ սպորտային լրագրող եմ, ավարտել եմ ֆիզկուլտ ինստիտուտը, սպորտային ժուռնալիստիկա բաժինը։ Այո։ Քան տարեվոր ավարտել եք։ 5, այո, կարծես։ Այո, 5, այո։ Շատ ավելի երիտասարդ եք երևում։ Ես հիմա հաշվեցի, բավականին պաստոր տարիներ դեռ արդեն անցալում են, բայց ինձ թվում էր ոչ։ Լավ, հետո ավարտեցի։ Դե, մինչ այդ էլ նախապատմություն կա, կարող եմ մի փոքր պատմել։ Ուհ, խնդրեմ։ 5 տարեկանից սկսված գնացել եմ, զբաղվել եմ գերազանցական մարմնամարզությամբ, եթե չեմ սխալվում, ստույգ 13-ից 14 տարի նվիրել էի ինձ սպորտին, շատ սիրում էի, մինչ օրս սիրում եմ։ Այնուհետև ընդունվեցի քոլեջ սպորտային եւ հետո ֆիզկուլտ ինստիտուտ, այսինքն սպորտային սենց ճանապարհ եմ անցել, այո։ Ինչու՞, բայց ձեր տանը կա սպորտսմեն։ Չեմպիոն ունեք։ Չեմպիոն իզնից բացի։ Դուք չեմպիոն եք, հա, ունեք նվաճումներ։ Այո, ունեցել եմ բավականին։ Եվրոպայում, աշխարհում։ Չէ, ցավոք սրտի մեր սպորտաձևը այդքան լայն տարածում չունի Հայաստանում, բայց մեր մասշտաբներով նվաճումներ կարծում, հա, եղել են։ Սպորտային մեկնաբան, որպես սպորտային մեկնաբան երբևիցե աշխատել եք։ Ոչ, սպորտային մեկնաբան։ Ցավով ասեցիք, ոչ, պաստորը ցանկանայք։ Գուցե դեռ փորձեմ ուժերս, քանի որ կարծում եմ օրիգինալ է բավականին աղջիկ սպորտային մեկնաբան լինել։ Հստաբար շատ հետաքրքիր է։ Իսկ ֆուտբոլը կնայվ էր, օրինակ լսելի կլիներ աղջկա մեկնաբանելով, մեկնաբանությամբ։ Ֆուտբոլի մեծ սիրահար չեմ, երևի թե կլիներ, նայած ինչպես կմեկնաբաներ։ Հասկացա։ Այո, միգուցե հերոստատիտողները շեղվեն ֆուտբոլից բուն, այլ հետևեն ձեր ձայնին։ Եվ մինչև վերջն այն ֆուտբոլ։ Այո։ Նույնիսկ եթե մենք պարտվելուց լինենք։ Իդեպ վերջը ֆուտբոլ։ Վերջ, այո, ես եմ ուզում ասել, այո, տղաներ։ Ձեռներ ունենք, կեցել։ Հպարտանում ենք։ Տղաները իսկապես։ Այո։ Ահա։ Մի քանի բան էլ շարունակեմ։ Հա, բայց փորձեք նաև բացահայտել ձեր բնականին։ Իհարկե, հա, Սուրեն ջան։ Բայրերը, սա փաստորեն ձեր հյուրասենյակն է։ Հյուրասենյակն է, այո, սա հյուրասենյակն է։ Կարող եմ պատմել մի քանի բան հյուրասենյակի։ Հետաքրքիր են վարդեր, ով է նվիրել ձեզ։ Կարծում եմ կանանց պետք է միշտ ծաղիկներ նվիրել, մանավանդ սիրած, սիրելի տղամարդու կողմից։
Վարդերը իմը չեն։ Հա, ես արդեն փորձում եի հասկանալ ով է ձեր տղամարդը։ Վարդերը իմը չեն, բայց մայրիկին է նվիրել, երևի հայրիկ, հա, ճիշտ կրահեցից։ Դե իսկ ովքեր են ապրում, մայրիկը, հայրիկը, քույրեր, եղբայրը։ Մամաս, պապաս եւ եղբայրս։ Եղբայրը ձեր ավելի մեծ է տարիքով, փոքր։ Ա, ոչ, փոքր է։ Այո։ Փաստորեն խոչընդոտ չէ ձեր այսպես ակտիվ գործունեությունը, հանրային գործունեությունը։ Փոքր ասելով ինձնից է փոքր, բայց փոքր չէ, ու բավականին ցենց հայկական ընտանիքում մեծացած տղա, բայց չունենք նման խնդիր, քանի որ կարծում եմ նոնսենս ոչինչ չի կատարվում։ Այսպես։ Իսկ ո՞վ է նկարում ձեր տանը։ Մոլբերտի դրամ ում ստեղծագործումն է։ Սա մայրիկս է նկարում, ինքը թվային նկարչություն է կոչվում, դեռ ավարտին չի հասցրել։ Այստեղ մի հատ էլ ունենք, սա ես եմ արել։ Կարող եք գուշակել, որ պատկերն է, Սուրեն։ Այո, Կասկադի չեմ ուզում սրճանի անունը տալ։ Այո, այո, այո։ Բայց մեր հայտնի շանսոնյայի անունն է գրում այս սրճանը։ Ես սիրում եմ այդ տեղը։ Սա ես եմ արել, ես էլ բավականին շատ։ Այդպես, շուտով սա էլ ավարտին կհասցնենք։ Իսկ պատին կապված նկարը ով է հեղինակը նկարի։ Սա նվեր եմ ստացել իմ ընկերներից Արամի կողմից բավականին տարիներ առաջ, ու կարծեմ, երբ որ այս նկարն ինձ նվիրեցին, եթե չեմ սխալվում, ինձ ասացին, որ այս նկարը նկարվել է Գյումրիում ապրող երեխայի կողմից, ով չունի ծնողներ, իր ստեղծագործությունն է։ Բայց այնպես չի, որ կարող եմ ասել, անունը նշված չի նկարի վրա։ Աշա, դուք սիրում եք ձեր տունը։ Շատ։ Ինչի՞։ Որովհետև կարող եմ փաստել, ընկերներս, ծանոթներս, հարազատներս, ինչքան որ գալիս են, ասում են, որ տան աուրան բավականին հանգիստ է, բարի է։ Դրա համար ես էլ սիրում եմ, ոնց կարող ես չսիրել քո տունը։ Կա ինչ-որ մի բան, որ կցանկանայիք փոխել ձեր տանը, օրինակ պատի գույն, չգիտեմ։ Ես ասեմ, երբ որ ինչ-որ մի բան ցանկանում եմ փոխել, միանգամից սկսում ենք այդ փոփոխությունները, նոր բաներ առնել, փոփոխել։ Այո, ես սիրում եմ տան հետաքրքիր բաներ ավելացնել։ Ինչալուց կարծիք կա, որ այն մարդիկ, ովքեր սեփական տանն են մեծացել, այլևս չեն կարողանում բնակարանում բնակվել։ Ձեր դեպքում օրինակ պատկերացնում եք ձեր ապագա կյանքը բնակարանում։ Դժվարությամբ, նույն խնդիրը։ Մի ձևի այստեղ ուրիշ է, ազատ ես, վերևում չկան հարևաններ, բայց ինչ չեմ կարող ասել, գուցե հարմարվեմ, բայց հա, ցանկալի կլիներ շատ, որ լիներ սեփական։ Տարբեր որ ձեր հերոստացույցը այսպես անկյունում է դրված եւ հարմար չէ դիտելու համար, ենթադրում եմ, որ չեք սիրում հետևել, հա, հաղորդումներին, նորություններին հերոստատեսությամբ։ Այո։ Դուք։ Այո։ Անձամբ։ Ես անձամբ շատ հազվադեպ եմ նայում։ Նայում եմ այն կինոները, ֆիլմերը, սիրիալները, սիտկոմները, որտեղ որ օրինակ ես աշխատել եմ, մի փոքր նայում եմ, որ հասկանամ։ Միշտ բացահայտեք, որտեղ եք աշխատել, որ սիտկոմերում, որ սերիալներում, ֆիլմերում։ Okay։ Եվ ինչու համար, որով ինչու են ձեզ վերցրել, չէ՞ որ պրոֆեսիոնալ չեք։ Այո, ես դերասանուհի չեմ մասնագիտությամբ, բայց առաջարկներ ստացել եմ։ Հիշում եմ շատ լավ առաջին սիտկոմը Outdance-ն էր, որ մասնակցեցի 3-րդ երթիաշրջանին։ Եվ հետո, կարծեմ 1 կամ 2 տարի հետո Սուրեն։ Ով գտավ ձեզ։ Փողոցում հանդիպեցին։ Չէ։ Գեղեցիկ արտակին։ Չէ, այդպես չէ։ Outdance-ի ժամանակ ինձ առաջարկեց իմ ընկերուհիներից մեկը, եւ ռեժիսորը ցանկացավ, որ ինձ տեսնի այդտեղ։ Ահա, հետո։ Իսկ այս հետո արդեն ճանաչված եք եւ արդեն հրավերներ ստանում եք։ Սուրեն, մինչ այդ էլ, եթե ճանաչման հետ եք հարցնում, մինչ այդ էլ օրինակ բավականին ակտիվ եմ եղել սոցկայքերում ու հետևորդներ ունեցել եմ։ Բարձր։ Մաշա, սա ի՞նչ է։ Դա իմ կատվի տնակն է։ Կատվի, կատու ունեք։ Այո, կատու ունեմ։ Բայց ո՞րն է այստեղ տնակը։ Իր խաղալիքներն էլ են այդտեղ։ Վերևը քնում է, այստեղ սղարանն է սահում, այդպես։ Այստեղ երունգներն է մաշացնում, մի խոսքով խաղում է իր համար։ Բայց ինչպիսի մանկություն եք ունեցել։ Ոայ, բավականին լավ մանկություն եմ ունեցել։ Մի դրվակ պատմեմ,
ասեք, ունեցել եք այդպիսի դրվակ ձեր կյանքում։ Մենք երբ որ փոքր ենք եւ մեր տուն հյուրեր էին գալիս, մենք երեխաներով առանձնանում էինք մի սենյակում, այսպես ծածկոցներով աթոռները մոտեցնում էինք, փոքրիկ տնակ էինք սարքում, մտնում էինք այդ տնակի մեջ եւ այսպես մտերիմ շփում էինք ունենում քիթը, քթին կպած։ Դուք ունեցել եք։ Ունեցել եմ։ Այո։ Այսօր դա չկա։ Ինչու չկա։ Ես հետևում եմ իմ երեխաներին եւ երբ որ հյուրեր ունենում, նրանք ամեն մեկ իրենց հրավսի մեջ են եւ միգուցե հետևում են ձեզ։ Մի բան էլ ասեմ, Սուրեն մանկությանս երազանքներ, որ ես ու եղբայրս ունենանք փայտից ծառի վրա տնակ, մինչ օրս երազանքը մնաց երազանք, բայց այդ տնակը, որ պատրաստում էինք ադյալներով, ծածկոցներով, այո, ունեցել եմ ու լավ տեղեր տարակ ինձ հենց հիմա։ Շատ հետաքրքիր բան ասացիք, երազանքը մնաց երազանք։ Փոքր ժամանակվա երազանքները մեծանալիս պետք է իրագործել։ Այո, եւ եթե դուք հետևեք, ինստում է ձեր երազանքին եւ գնաք երազանքի հետևից, օրերից մի օր կյանքի կկոչեք, ինչու՞ չէ։ Համամիտ եմ։ Եվ ձեր Instagram-յան այսպես հղումը, post-ը կլինի դրա մասին, ձեր մանկության երազանքի մասին, այլ ոչ թե ինչ-որ մի հագուստի նորաձև կամ բրենդային ինչ-որ պայուսակի կամ սանրվածքի կամ շրթներքի։ Դա այդ ամենը շատ ավելի հասարակ է եւ ոչ հետաքրքիր, քան այն երազանքը, ինչի մասին մենք շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Այո, այո։ Սպասեք, խնդրում եմ, հետեւեք եւ սպասեք, ես անպայման կփորձեմ իրագործել։ Խոսենք մի փոքր, հա։ Եկեք կուզեմ բլոգինգի մասին, լավ, ներկայացրեք։ Ներկայացնեմ։ Դե խոսենք, կարող եմ հետո խոսենք։ Սա ձերքի աշխատանքի ամբողջովին հելունագործված, ճիշտ եմ ասում, կամ ասեղնագործված, ասեղնագործված կներեք։ Եվ սա Լիբանանից ենք նվեր ստացել Անջարի մեր բարեկամուհու կողմից։ Ահա։ Նուրը, խաղողը, եւ եթե չեմ սխալվում, սա այն թափի խորհրդանիշն է։ Չեք սխալվում։ Ահա։ Enjoy every moment։ Ահա։ Շատ ճիշտ կարգախոս է, այո, պետք է դու վայելես յուրաքանչյուր պահը վարկյանը։ Խոսում ենք բլոգինգից։ Խոսում ենք բլոգինգից։ Դե պատմեք, ինչ անենք, որ չէին սպասում հաղորդման Instagram-յան էջը հետևորդներ ունենա, շատանան։ Դուք ունեք բավականին ակտիվ YouTube եւ ձեր պլատֆորմը կարծում եմ հենց դրա համար է նախատեսված եւ բլոգինգը միայն Instagram-ով չի սահմանափակվում, YouTube, Instagram արդեն ավելացել է նոր երիտասարդների հարթակ, TikTok։ Այո։ Այո։ TikTok-ը ինձ համար եմ արցում։ Ինձ համար էլ, քանի որ գուցե ես եմ արդեն մեծ դրա համար։ Դեգրադացնելու մի ձև։ Սուրեն, մենք մեծ ենք դրա համար։ Ընդհանրապես դա է։ Դուք մեծ չեք, ես մեծ եմ։ Ես ինքս մեծ եմ ինձ համարում։ Բաների մասին է խոսքը։ Ես ինքս ինձ մեծ եմ համարում TikTok-ի համար։ Շատ լավ։ Մաշա, ձեր պատմության մասին, հա, պատմեք, ինչից սկսվեց այս ամենը եւ ինչպես հասակ 200,000-ից ավելի հետեւորդներին։ Երբ որ բացեցի իմ Instagram-յան էջը, wing tev անգլերեն, բացարձակ ցանկություն 21, չէ՞ կարծես։ Այո, 21։ Ցանկություն չունեի իմ անունով գրանցվեի եւ բացառապես ցանկություն չունեի դառնայի, չեմ ուզում այդ բառը ասել, հայտնի, որովհետեւ միած շատ փոքր երկրում ենք ապրում ու այստեղ այդ բառը այդքան էլ չեմ կարծում ակտուալ է։ Աստղը չենք օգտագործում այստեղ։ Այո։ Wing 21 անունը դրեցի, wing անգլերենից թարգմանաբար նշանակում է թև, 21-ը իմ լավ եւ վատ օրերի թիվն է, ես այդ թիվը ամենուրեք տեսնում եմ եւ շատ բաների հետ է համընկնում, դրեցի wing 21։ Ինչ լավ է, մենք անկախ ամեն ինչից ապրիլի 22-ին ենք նկարահանում, ոչ մի վատ բան տեղի չունենա, դե բայց լավ բան է կարող տեղի ունենալ։ Չնայած լավ բան այն է, որ հանդիպեցինք, դուք կիսվում եք ձեր փորձով։ Այո։ Հետո 2016 թվականին եմ բացել էջս, սկսեցի նկարներ դնել, հետակ իմ նկարներից ու հասկացա, որ ինչ-որ սիրվում է։ Ո՞վ էր ձեզ նկարում։ Ոյ, տարբեր ընկերներս։ Ահա։ Դենց հատուկ չեմ գնացել ինչ-որ լուսանկարվելու, բան, այդ ժամանակ միտում անգամ չունեի։ Այսօրվա երիտասարդ աղջիկները նկարվելու համար գնում են Վարսավայի մոտ, գնում են ծննդյան առիթներին կանչում են մատնահարդարի մոտ, գնում են մեյքափ
ստուդիո ինչ-որ մեյքափանում եւ նրանք պատրաստ են նկարահանելու։ Հա, չէ, իմ ժամանակ տենց բան, չէ, ոչ։ Այսինքն մոտավորապես 50-ից 100 հազար դրամ հարկավոր է, որ աղջնակը պատրաստ լինի։ Կարքի բերի իրեն եւ պատրաստ լինի նկար Facebook-ի կամ Instagram-ի համար։ Facebook-ում էլ այդպես։ Գործում է այդպես, այո։ Հա, ես Facebook-ում չունեմ։ Որովհետեւ երբ որ տեսնում ես աղջկան Facebook-ի նկարով հետո կյանքում հանդիպում ես, հասկանում ես, որ դրանք լիովին տարբեր մարդիկ են։ Ասում եմ, ես ինչպես, ասում է, դե մեյքափով չեմ այսօր, վարձահարդարի մոտ չեմ եղել, մատնահարդարի մոտ չեմ եղել եւ տրամադրություն չունեմ։ Ճիշտ եմ, չէ՞, պատմում եմ ամեն ինչ։ Ճիշտ եք։ Հետո։ Հա, ուր ենք կանգ առել, մոռացա։ Ընկերները սկսեցին ձեզ նկարել։ Հա, ընկերները սկսեցին նկարել եւ սկսեցին տարածել նկարներս, ինչ որ տենց էջեր կան, որտեղ գեղեցիկ աղջիկների նկարներ են դնում, հետաքրքիր նյութեր, ու իմ նկարները սկսեցին տարածել։ Ստացա առաջին առաջարկս նկարվելու զարդերի խանութ սրահում, զարդերի հետ նկարվեցի, ու այդպես շղթայական սկսվեց ամեն ինչ։ Հետո մյուս առաջարկ։ Այո, հետո մյուս, հետո մյուս։ Միշալոց շատ արագ, այսպես հետևորդներ են հավաքում այն աղջիկները կամ միգուցե նաև տղաները, ովքեր որ ավելի անկեղծ նկարներ են տեղադրում, մերկ մարմին, չգիտեմ, ինչ որ էրոտիկ նկարներ եւ այլն։ Ձեր դեպքում դա հարկավոր եղավ, թե ոչ։ Ոչ, ոչ։ Մի հատ հետաքրքիր կետ էլ կա, որ կուզեմ անդրադառնալ, համացանցում բավականին պակասում է անկեղծ լինելը, այսինքն մարդիկ փորձում են մարդիկ փորձում են ցույց տալ իրենց գեղեցիկ կողմերը, բայց եւ եթե չեմ սխալվում, այսպես ինչ որ դիրք կա, չէ՞, մի հատ ցույց կտակ։ Ես աղջիկների նկար չեմ տեսել, որ այսպես չլինի ինչ որ։ Սուրեն կանգնում է, ով ինձ խնդրում է նկարել, այս էս ոդքի էս դիրքը, այս հիմարությունը կարող է, չէ՞, այսպես անկեղծ ազատ, հա, անգամից ինչ որ այսպես։ Ես շատ լավ ասացիք, եկեք անդրադառնամ դրան, ոչ, ոչ մի մերկ, ոչ մի ինչ որ 18+ նկարներ չի եղել իմեջում, երբ որ այդ հաջողությունը եկավ ու շարունակվեց, ամեն ինչ ամեն ինչ եղել է բավականին adekvat, adekvatի սահմաններում, ու շնորհակալ եմ, շատ լավ առիթա, որ շնորհակալ եմ ես իմ հետևորդներին, որ կան, որ իրենք ինձ ամեն օր մոտիվացնում են, բացի այն, որ ես էլ իրենց, իրենք էլ ինձ, ու սենց մի հատ մեծ ընտանիք է։ Այդ փորձում եմ գտնել այդպիսի մի նկար, փաստորեն չէ, չկարողացա գտնել, Դավիթ, խնդրեմ։ Չէ, այդ ոդքի դիրքով նկարը չկար ձեզ մոտ։ Չէ, չունեմ։ Բայց էլի բավականին հետարքիր նկարներ են։ Մերսի, շնորհակալ եմ։ Սահմանափակվենք այս պահին այսքանով, գնանք խոհանոց եւ կշարունակենք, մենք նվերներ ենք բերել, պիտի հանձնենք։ Փորձում եմ գտա, Դավիթ, խնդրում եմ, մինչեւ գնանք խոհանոց, այնուամենայնիվ կար։ Սայդ պես է, հա, լավ, լավ, Սուրեն ջան, դե աղջիկ եմ, գնացինք խանց, համեցեք։ Այլո ապրանքանիշը սպարողին հայտնի է առավելապես զեյթունների լայն տեսականիով, ձիթապտղի վերամշակման գործանը միակն է երատմ ամբողջ տարածաշրջանում։ Ընկերությունը իր մշտապես դինամիկ զարգացման շնորհիվ այսօր հանդիսանում է սննդի արտադրության առաջատարներից եւ սպարողին ներկայանում ոչ միայն ձիթապտղի, այլև պահածոների տարեստարի ավելացող լայն տեսականիով։ Մաշա, որ պահածոն ձեզ հետաքրքրեց այստեղ։ Ինձ ամենաշատը հետաքրքրեց կորնիշոնը, մարինացված վարունգը։ Ընկերության արտադրանքը չի պահանջում արհեստական սննդային հավելումներ, իսկ բարձր օրակն ու համայն հատկանիշները ապահովում են բացառապես բնական թարմ հումքով եւ համեմունքներով։ Ընկերության արտադրանքը ոչ միայն ներքին, այլև արտաքին շուկայում շատ հայտնի է եւ սիրված։ Մաշա, կարծում եմ կօգտվեք եւ կօգտվեք մնաք։ Շնորհակալ եմ անչափ համով նվերների համար։ Մաշա Սլաբադան ռուսական լավագույն սնունդ արտադրողներից է, որն իր արտադրանքի համար ընտրում է միայն թարմ եւ բնական բաղադրիչներ։ Սլաբադա մահանեզն ունի ընդգծված նուրբամ, ուստի այն կարելի է օգտագործել տարբեր աղցանների պատրաստման համար, աղցանները կլինեն էլ ավելի համեղ։ Սլաբադա բուսայուղն ունի հաճելի համ եւ բույր, տապակելիս չի փոխում սննդի համը, օգտակար է ինչպես տաք, այնպես էլ սառը օգտագործման դեպքում։ Ըստ Ռոսկաչեստվը 2020 թվականի հետազոտության արդյունքների, Սլաբադա արևածաղկի ձեթը ստացել է 5 աստղ՝ մուտք գործելով առաջին կարգի ձեթերի կատեգորիա։
Այնպես որ օգտվեք Սլաբադայից, խորհուրդ եմ տալիս, վստահ եմ երբերիցե փորձել եք եւ ինչ կասեք։ Կասեմ, որ այո, փորձել եմ եւ շարունակելու եմ փորձել։ Մաշա Մարտին Ստար ընկերությունը ավելի քան 10 տարի լինելով շուկայում լավագույնից մշտապես հավատարմ է մնում իր սկզբունքներին։ Ընդլայնում է իր տեսականին, պահպանելով բարձր որակ։ Ատ Մարտին ընկերությունն առաջարկում է պոպկորն, եգիպտացորենի փքեցված փխրուն հատիկներ, աղով եւ կարամելապատ հատուկ քաղցասերների համար, ինչպես նաեւ խրթխրթան եւ նրբամ քաղցր ձողիկներ վանիլային, բանանի եւ խտացրած կաթի համերով։ Ի դեպ, տուփերի մեջ ինչ կարելի է գտնել։ Կկրահեք, Մաշա, ինչ կա տուփերի մեջ։ Պոպկորն։ Պոպկորնի, այո, մասին խոսեցինք, բայց տուփերում կա նաեւ չուպա չուպս։ Համին դիմակայել նուղակի անհնար է։ Գիտեք, պաստորը, կարքախոսը, գեցեք։ Շառնակենք, Մաշա, ինչպես է տրամադրությունը։ Շատ լավ, ձեր նման հյուրեր ունեմ, ոնց կարավատ լինի։ Ո, ինչպեսի պատիվ, մեզ շատերը այդպես սրտաբաց չեն ընդունում, որովհետև մտածում են, որ ես անհամեստ հարցեր կարող եմ տալ, ոչ այսպես շատ կորեկտ, բայց ես կարծում եմ, որ այդպես է հնարավոր մարդուն բացահայտել լիովին։ Ես այդպես չեմ կարծում։ Հարմար հարցեր տալ կարող եմ բոլորը։ Չեմ հասկանում անհարմար հարցը որն է։ Բոլոր հարցերին կարող ես գեղեցիկ պատասխանել։ Շատ լավ, որքան դրամ եք աշխատում եւ ինչպես։ Աշխատում եմ ներկապահին գումար Instagram-ով, գովազդներով։ Ու բավականին կարող եմ ասել մեր իրականության մեջ ստաբիլ գումարի չափ չկա, որ նշեմ։ Միջին է, լավ։ Միլիոն դրամից ավել թե պակաս։ Նայած երբ խոհանոցում ենք մի փոքր խոսենք խոհանոցից, արդյոք կարողանում եք եփել, թափել եւ ձեր ապագա տղամարդը, չեմ ասում արդեն ամուսինը, որովհետեւ ամուսնության ինստիտուտը ձեր տարիքի բլոգերների համար փոքրինչ հնացել է։ Հա։ Այդպես են ասում։ Հա, չգիտեմ։ Դե խոհանոցում ամենաշատը մայրիկս է լինում, ես սուրճ պատրաստելու ժամանակ, նախաճաշ պատրաստելու ժամանակ, բայց երբ որ հենց ուզում եմ որ ես պատրաստեմ, սիրով պատրաստում եմ, այդ այն շնորհքը չի, որին ես ամենալավն եմ դիրապետում, բայց հաստատ իմ հյուրերին սոված չեմ թողնի։ Պարզ։ Գնանք առաջ։ Գնացինք։ Վարդեր։ Այն վարդերի շարունակությունը։ Շարունակությունը։ Այս հատված ինչի համար է։ Այստեղ Սնվում ենք։ Դպինչ հետարքիր կարպետը երևի 200 տարվա պատմություն կունենա, հա՞։ Չեմ կարող ասել 200 թե ոչ, բայց ինքը ձեռագործ կարպետը եւ այո, ամբողջովին ձեռքի աշխատանք է։ Եթե վաճառում եք, ես գինը կհարցնեմ եւ առաջինը ինձ ասեք, եթե վաճառելից Սուրեն, մենք սիրում ենք շատ հին ու հետաքրքիր իրեր։ Այս մեր տան հարստություններից մեկն է նկարն էլ։ Վաճառքի ենթակա չէ, մի խոսք։ Չէ, չէ։ Պարզ է։ Այս նկարն էլ բավականին հին է, եթե նկատեցիք, ինքը մաշված է ու այսպես էլ թողել ենք յուղաներկով արված բավականին երկար տարիների տարիներա, որ մեր տանն է եւ երկար տարիների պատմություն ունի նկարը։ Սեղանի շուրջ ովքեր են հավաքվում, Դավիթը ասում է բաժակը վերցրու Չերևանը, ճամ բնական բան է, բաժակ է, խմեց ջուր կարող է այստեղ լինել։ Սեղանի շուրջ հավաքվում ենք մենք ամեն օր ճաշելու նպատակով, նախ ճաշել ամեն Մշակույթ կա միասին նստելու ճաշել։ Այո, սիրում ենք ու աշխատում ենք պահել ու ամեն կիրակի փորձում ենք ընտանիքով հավաքվել ու իրար հետ ունենանք երեկո։ Բայց քանի որ բոլորս աշխատում ենք տանը նախաճաշել եւ այդ մնացածը չենք հասցնում բոլորով միասին անել։ Մաշայի հետևորդներ, Մաշան շատ տակավին երիտասարդ տարիքում։ Այո, այո։ Այստեղ նույնպես։ Ես այս նկարները շատ սիրում եմ։ Այս դուռը է տանում, դուռը է քչը։ Եկորս սենյակ։ Կարող ենք, այո։ Հա։ Այսպես ինքն չի սիրում ինչ որ առանձնատուկ բաներ։ Այստեղ մամայիս գրքերն են դրված։ Իսկ մեծ արջերը։ Դրանք իմն են։ Ձեր առաջ գնացեք տանիքը։ Ինձ հետարքի ուղակի ո՞նց եք վերել տուն այդ արջերին։ Վայ, չեմ հիշում, Սուրեն։ Վաղուցվա են։ Հա, բավականին շատ են եղել։ Հիմա այս երկուսը ուղակի այսպես թողել ենք։ Ձեր եղբայրը չի բողոքում, արջեր վերցու գնաց։ Բողոքում։
Ողոքում է, իհարկե։ Ո՞վ է նվագում։ Հայրս։ Օ, բրավո։ Ուհ։ Սրանք էլ մամայիս գրքերն են։ Մայրս մասնագիտությամբ մատենագետ է, ու այս գրքերը ամբողջովին իր մշակած գրքերն են։ Բրավո։ Այդպես։ Գնանք առաջ։ Գնացինք։ Դեպի ուր են գնում։ Կարող են գնալ իմ սենյակ։ Գնացինք ձեր սենյակ, եթե այս տանը ամենաշատը ձեր սենյակում է հետարխիր։ Գնացինք։ Եվ ձեր սենյակը կխոսի ձեր մասին։ Գնացինք։ Ահա։ Ուղղակի այստեղ չգիտեմ ոնց պետք է տեղավորվեք։ Մաշա։ Այո։ Եթե օրվա ընթացքում գոնե 5 հետևորդ չի ավելանում, ձեր տրամադրությունը ընկնում։ Կախված է, չէ՞, դրանից տրամադրությունը։ Ժամանակի ընթացքում դու ընկնում ես կախվածության մեջ եւ ուզում ես, որ միշտ քո արած գործը գնահատվի, որովհետեւ ես արդեն իսկ Instagram-ին վերաբերում եմ որպես սիրելի աշխատանք, այնտեղ անում եմ այնպիսի փոստեր, որ օգտակար լինի, որ նայելուց էսթետիկ հաճույք ստանան եւ ինֆորմացվեն։ Եթե որ տրամադրություն ունեք, ես առաջարկում եմ popcorn տել, իդեպ կցանկանաք կարամելի համով թե աղով։ Որը կցանկանաք։ Կարամելի համով։ Ավելի տրամադրությունը ձեր կբարձրացնի։ Շնորհակալ եմ։ Տրամադրություն ունեք, ընդեն փորձեք եւ ձեր կարծիքը ասեք։ Հա։ Հա։ Այո։ Բայց մենք պետք է հաղորդում նկարենք, կարող եք հետո ուտել։ Լավ։ Շատ լավ։ Այստեղ դնում եմ։ Ուհ, շնորհակալ եմ։ Այստեղ մի հատ նելա փողը։ Դրամադրությունը ընկնում է փաստորեն։ Մաշա։ Ինչպես։ Դրամադրությունը ընկնում է երբ որ։ Չեմ ասի ոնց որ։ Չեն ավելանում հետևորդները։ Դեպրեսիայի մեջ եմ ընկնում, չէ՞ ուղղակի։ Իսկ լինում է որ պակասում են։ Չէ։ Չէ։ Ինչ որ թատուկ ծրագիր կա, չէ՞, կարծեմ այդ ծրագիրը ներբերում եք եւ արդեն չեն կարող հրաժարվել։ Իսկապես, խնդրում եմ, ինձ ասեք այդ ծրագրի անունը։ Ինձ ասա, ես չի։ Ահա, լավ, մի փոքր պատմեք ձեր սենյակի մասին։ Այստեղից օրինակ շատ ստորիներ եմ նկարում, ու վեր հետևից երևում է այս անգլերենով գրվածքը, որը բավականին գեղեցկացնում է կադրը։ Այստեղ իմ սիրելի լուսանկարչի կողմից արված նկարն է Վահե Ստեպի, որը նվեր եմ ստացել անցյալ տարի Վալենտինի օրը։ Եվ սա էլ մյուս էլի շատ բավականին սիրելի ու ճանաչելի լուսանկարիչներից Կոլոյան Ռոբերտն է նկարել։ Որ ասխի հետ է նմանացնում, երբ որ այս նկարը տեսնում են։ Չգիտեմ։ Արդյոք։ Իսկ դուք օրինակ ինչ կասեք։ Չգիտեմ։ Պենելոպա, հա։ Կարծում եք։ Չէ։ Դավիթը։ Երիտասարդ։ Պենելոպային երիտասարդ շրջանում նման է։ Շնորհակալ եմ նման համատեղության համար։ Շնորհակալ եմ։ Խնդրեմ, չգիտեմ, հիմա այ հետարքիրը, դուք այստեղ կանգնած եք եւ այդ նկարը ես փորձում եմ նմանություններ գտնել, գտա։ Գտակ։ Մի քանի նմանություն կա, մի քանիսը։ Բայց այնտեղ շատ։ Դե հավաքած մազերով։ Մի րոպե, եկեք փորձենք դեսնենք։ Պահեք ձեր կողքը, խնդրեմ։ Մի րոպե, ոնց եմ արել։ Սիրելի հեռուստադիտով եւ հետեւորդներ, հիմա ասեք, ով է իրականը։ Չէ, եթե նկատի ունեք ինչ որ վերջիվերջո բլոգերի աշխատանքը նաև գեղեցիկ լուսանկարվելն է եւ տիրապետել լուսանկարիչի բոլոր հմտություններին եւ կադրին։ Կարծում եմ դա ի մոտ մի փոքր ստացվում է։ Քանի կադր եք նկարվել ձեր ողջ կյանքի ընթացքում։ Միլիոն անցնում է։ Կարծում եմ, հա։ Վստահաբար։ Վստահաբար։ Բայց ստացվել են 55-ը երևի։ Ես տեսա 300 քանի post ունեք։ Ես մի քիչ sense բանում։ Չէ՞։ Չեմ կարող հստակ թիվը ասել, չեմ ֆիքսել, բայց Սուրեն, ժամանակի ընթացքում ես կարողա հին նկարներից կամ ինչ որ նկարներ, որ հենց հիմա կարողա նայեմ տրամադրությունս չհամկնի, միանգամից արխիվացնեմ, բզիկներով եմ, էլի։ Դրա համար ավելի շատ ունեմ, քան կարող եք տեսնել հիմա։ 381 լուսանկար։ Լուսանկար է տեղը։ Դե շատն էլ մի բան չի, բայց օրինակ հին նկարներից 16 թվականից արված։ Հիմա ձեր տրամադրությունը բարձրացնեմ այս պահին։ Բարձրացրեք։ Բարձրացնեմ, Դավիթ։ Այո, վերջ։ Ահա։
օգտվեմ առիթից եւ հերոստատիտողին տեղեկացնեմ, մեր հաղորդումները կարող են դիտել հայցելելով Chein Spasum կետերեմ կայքը, ձեր հաղորդումը եւ մեր բոլոր մյուս հաղորդումները կամ կարող են հետեւել մեր Instagram-ի էջին։ Հիմա գտնեմ մեր Instagram-ի էջը, չէ, հեռացա, լավ։ Քիչ անց կգտնեմ եւ ցույց կտամ։ Ձեր ամենա երանելի երազը, հա, երևի թե 7 միլիոն հետևորդ, հա, դա է թե ուրիշ երազում եք։ Նպատակներ շատ ունեմ, բնականաբար չեմ կարծում, բայց տա Աստված Սուրեն, տա Աստված իրականանա, կուզեմ, որ իմ մասնագիտության մեջ մնամ լավագույններից։ Բլոգինգի մեջ, թե որպես սպորտային մեկնաբան։ Ցավոք միայն սովորել եմ, որպես լրագրող աշխատել եմ, այո, ունեցել եմ հաղորդումներ, բայց սպորտային ոչ։ Ձեր կյանքում ինչ անսպասելի դեպքեր են եղել, որ ընդհանրապես չեք սպասել եւ ստացվել է։ Աշխատանքային։ Ընդհանրապես։ Չեմ կարող հիմա մտաբերեմ, բայց հաստատ եղել են։ Հա։ Հա։ Հիմա էլ կլինի։ Ես ռեակցիայից բավականին ուժեղ եմ։ Խնդրում եմ, Սուրեն։ Ես զգացիք ինչ ուժեղ է ռեակցիայից։ Այո, հաղորդման այս հատվածը կհիշեք ձեր ողջ կյանքում։ Okay, հա։ Անսպասելի հատված։ Այո։ Կռահեք, չէ՞, այդպես է, չէ՞։ Ես միանգամից հավաքում։ Հավաքեք, հա, այո, ես կարող եմ օգնել ձեզ։ Մերսի։ Բայց քանի որ ասացիք սպորտից ուժեղ եք, ես հասկացա, որ պետք է փորձեմ։ Ռեակցիան եւ հաղթահարեցի այն։ Այո։ Հակուստի գույնը հենց ընտրված է այստեղ այս տոնայնությունը հատուկ, թե այսպիսին է ձեր տրամադրությունը վերջին շրջանում։ Վերջին շրջանում այսպիսին է տրամադրությունը։ Չէ, սիրում եմ այս գույները բավականին շատ։ Ելի հերոստատով բոլոր կանանց աղջիկների սենյակում կան բաներ, որ չի կարելի նկարանել։ Չէ, Դավիթ, այս կողմ չթեքվես, բայց ես այստեղ պահած Ինչ ունեք։ Որոշակի բաներ տեսա, չէ, հարկավոր չէ, Դավիթ, անհարմար է։ Էնպես հիմա ինտրիգ են առաջացնում։ Օ։ Լոգազգեստներն են իմ։ Հատուկ ինչ-որ բան չի։ Միայն լոգազգեստներ, կարծում եք։ Տեսնեմ։ Չէ, ես վստահ եմ, դա կարական է ես հիմա։ Չեմ կարծում, որովհետև պահելու բան հաստատ չունեմ, լոգազգեստներն են եւ Այո, լոգազգեստ եւ գլխարկ լողի։ Շատ լավ։ Ստացվեց ինտրիգան։ Գնանք առաջ, այս վարակուրի հետեւում ինչ կա։ Չէ, այս վարակուրի հետեւում հագուստներ են, կարիք չկա նայելու։ Այս տարածքը ձեզ բավականացնում է։ Թերևս դեռ այո։ Բայց մի բան չբացահայտեցինք, Դավիթը չգիտեմ ֆիքսել է թե ոչ։ Չեմ վառել ուղղակի։ Այս հետաքրքիր ջահը փետուրներից։ Այո, փետուրներից։ Վարեք, հա, վարեցի։ Վարեց, ինքը տենց դեկորատիվ, ցիրում ամպիկ ոնց որ լինի։ Երբ եք պարկում քնելու։ Ուշ։ Ուշ 3-ին, 4-ին։ Դա լինում են որ այո, 3-ին, 4-ին։ Իսկ երբ եք արթնանում։ Եթե աշխատանք եմ ունենում։ Պետք է պարտավորված արթնանալ շուտ, բայց եթե աշխատանքի դուք ձեր ննջասենյակից կարող եք գնալ։ Չէ։ Պոստ անել ինչ-որ բան, հա։ Օրինակ կարող է վիդեո հոլովակ նկարվի կամ լուսանկարներ արվելու համար։ Բավականի շատ են արվում դուրս գալու։ Փորփրում էի ձեր էջում, միշտ ինչ-որ մեկնաբանություն եք թողնում լուսանկարի տակ եւ որոշ լուսանկարների տակ է գրված է, լավ, այսօր ոչինչ չգրեմ, այս նկարի տակ բանել չգրեմ։ Մի հատ տակ տենց գրել եմ։ Հա, այդ մեկ աչքով ասենք, ով է հորինում այդ տեքստերը եւ ինչ մեսիջներ են։ Փորձում եմ նկարի հետ համընկացնել, այսինքն ճիշտ բառ ասացի։ Փորձում եմ այնպես անել, որ բացի նկարից ինչ որ ասելիք էլ ունենա, եւ այնտեղ տեքստեր եմ գրում, շատ անգամներ պատմում եմ իրադարձություններ, որոնք կապված են ինձ հետ, կամ մոտիվացնում եմ, փորձում եմ մի տեքստի միջոցով սենց լիքը ժպիտներ ուղարկել մարդկանց, ու ասում են, որ դա ինձ մոտ ստացվում է։ Այո, իսկ ներշնչանքի աղբյուր ունեք այդ դեպքում։ Օրվա թեման, տրամադրությունը, աուրան։ Մեր քաղաքն այնքան փոքրիկ է, որ բոլոր անկյունները բացահայտված են վաղուց, իսկ ես ուրախանում եմ, երբ կարողանում եմ բացահայտել բացահայտված քաղաքի չգտնված անկյունները։ Սիրուն սկսեք ձեր օրը։ Ահա։ Այո, հետաքրքիր է, այո, լավ, այսպես
դրական էներգիա է փոխանցում ձեր հետևորդներին։ Այն դուր ուր է տանում։ Ծնողների սենյակ է տանում։ Գնանք։ Եկեք։ Սա ծնողների սենյակ է տանում։ Ովքեր մասնակցությամբ ձեր ծնողները։ Մայրիկս բանաս։ Ասացիք, այո։ Մայրիկս բանասեր է մասնագիտությամբ։ Հայրս սովորել է որպես ինժիներ, եթե չեմ սխալվում, պապճան կներիս է սխալվում եմ։ Փիսոս է, լունաս, շատ խելոք։ Ապա մեր նկատմամբ այս, չէ։ Մի նեղացրեք և ինքը քնած էր ուղարկե։ Բայց ով նեղացրեք։ Ձերն է հենց դա, հա։ Այո, չնայած որ բոլորս շատ սիրում ենք իրեն։ Ինձ մեր դուք շուն պիտի սիրեք։ Ես կենթանի եմ սիրում։ Ընդհանրապես։ Խնդրեմ մի բան նվագեք։ Ես չեմ նվագում, հայրս է։ Ձեր արեք, ես ֆոտո անեմ, այսօր կտեղադրեք ձեր։ Ես գիտարին չեմ տիրապետում, բայց տիրապետում եմ թմբուկին։ Ես նվագել եմ Երևանյան թմբկարներ խմբում մի քանի տարի։ Եվ այնտեղ նվագում են միմիայն աղջիկներ, նշեմ, որ տարածաշրջանում միակ աղջիկների խումբն է։ Ու այնտեղ տարիներ շարունակ հետները նվագել եմ, ճանապարհորդել, շրջագայել, բայց գիտարին չեմ տիրապետում։ Աշա, ձեր ծնողները ձեզ հետևում են Instagram-ում։ Այո։ Եվ ինչ են ասում։ Այս կամ այն։ Instagram-ում հետևում է մայրիկս եւ տատիկս։ Հայրիկս առհասարակ սոցցանցերում չկա եւ չի սիրում։ Քաղքին բարդա։ Չի սիրում։ Կենտանի շփում է սիրում, չէ՞։ Այո, այո։ Այստեղ գիտեք ինչ կուզեի ձեզ ցույց տալ։ Խնդրեմ։ Աղոտագիրք է, որը կարծում տեսքից էլ երևում է, որ մեկ դար եւ ավելի պատմություն ունի։ Այսպես մենք խնամքով պահում ենք ինքը։ Ինքը տատիկինսն է եղել, ու տեսնում եք Էջանիշը։ Ինչ է կարծում, եթե ձեր տատիկը այսօր ձեր պոստերը տեսներ Instagram-ում, ինչ կասեր։ Կհպարտանար, ներկապահին մայրական կողմիցս միայն տատիկս է ողջ եւ երևի թե ամենաակտիվն է։ Երևի թե ամենաակտիվն է։ Հա, Էջանիշ։ Էջանիշը այսպես տատիկս ինչպես թողել է, այդպես թողել ենք, սա տատիկիս դրած Էջանիշն է ու համարում եմ այս աղոթագիրքը մեր տան հարստություններից մեկը, որովհետեւ այո, աուրա կա այս գրքի մեջ։ Պստայն Պաշայի տատիկը, եթե այս նկարը տեսներ, ձմռան ցրտին ասել էր, «Մալա ջան, փորդ փագի, դու դեռ երեխա պետի ունենաս, ոնց կարել է այսպես, ճիշտ է, չէ»։ Բոլոր տատիկների պես, իհարկե։ Գնանք առաջ։ Գնացին։ Իսկ դուք գիրք կարդալ սիրում եք, Մաշա։ Սիրում եմ։ Ում կարի մեքենան է։ Սա տատիկիս կարի մեքենան է, որը մինչ օրս աշխատում է ու շատ անգամներ մայրիկս է սիրում կարանել ու սրանով ինքն էլ բավականին արաբերեն ինչ-որ բան է գրված։ Հա, արաբերեն։ Ինքը տենց տատիկից ժառանգություններից է մեզ խնամքով պահում ենք։ Շատ լավ։ Իսկ ինչ գրքեր եք սիրում կարդալ։ Գեղարվեստական վերջին գիրքը, որ կարդացիք։ Օյ։ Սուրեն, սիրում եմ կարդալ ավելի շատ հոգեբանական գրքեր, ուսումնասիրում եմ կանանց եւ տղամարդկանց հոգեբանությունը։ Սիրելի գրքերից են բարձրանանք վերը։ Այո, այնտեղ։ Վերևը տանում է նկուղ։ Դեպի տանիք, ես եղա այնտեղ տանիք։ Նկուղ եմ ասում։ Եվ հետաքրքիր էր։ Այո։ Բայց պատմեմ, նոր բարձրանանք։ Գրքերի մասին, այո, ես հասկացա, հոգեբանական գրքեր եք սիրում կարդալ։ Սրանք իմ գրքերը չեն, սրանք ես չեմ սիրում կարդալ, սրանք մամաս է կարդում։ Իմ գրքերը իմ սենյակում են։ Հայ սիրելի բանաստեղծ։ Բանաստեղծությունը պետք է թողել։ Դուք էլ եք, չէ՞, գրում ինչ որ հաղորդակցություններ եք թողել։ Դե բանաստեղծ սիրելի կարող եմ Սևակ։ Սևակ։ Այո։ Բայց ներկա պահին կարդում եմ ավելի շատ հոգեբանական գրքեր, կանանց տղամարդկանց ու ավելի սիրում եմ երիտասարդ գրողներին։ Դե, քանի որ իմ ժանրում իրենք բավականին լավն են, կառանձնացնեի երկու հոգու։ Շերի Արգավ եւ Օդրի Խերփս, եթե չեմ սխալվում, այո։ Ոսկե ձկնիկ ունեք։ Մեկն է մնացել, վայ, սպասեք, պատմեմ։ Ձեր երեք ցանկությունների մասին պատմեք, հետո իրենց պատմությունը։
Ձուկիկս 3 ցանկություն չէ, բայց կուզեմ գոնե 1 տարի ավել էլ ապրի, որովհետև Դա առաջին ցանկությունն էր։ Երկրորդ ցանկությունը, եթե բռնեք ոսկե ձկնիկ։ Կարծում եմ պետք է ամեն մարդ իր ուժերի վրա վստահ լինի եւ հավատա, որ կարող է ստեղծել ոչ մեկի վրա, այլ նույնիսկ երազանքների վրա հիմնվել պետք չի։ Երրորդ ցանկությունը։ Դա ցանկություն չէ։ Դե գիտեմ, հասկացա։ Երրորդ ցանկությունը թող առողջ լինենք բոլորս։ Պատերազմ չլինի, խաղ երկինք։ Սով չլինի, բարձրանանք վերև։ Բարձրանանք։ Իրականում այստեղ հետաքրքիր ոչինչ չունեմ ձեզ ցույց տալու։ Ես այնտեղ մահճակալ եմ տեսել, տատիկի մահճակալն էր, գնանք նկարահանենք։ Իսկապես։ Այո։ Եկեք։ Դուք վաղուց չեք եղել պաստորին այնտեղ։ Բարձրանում եմ, բայց ուրախալի մահճակալ չեմ նկատել, Սուրեն։ Ինձ հանեցիք տանիկ։ Սա ամենա հետաքրքիր գաղտնի վայրն է, որտեղ որ կարելի առանձնանալ եւ չարություն անել։ Չէ, ճիշտ եմ։ Սիրում եմ այս մահճակալի մասն էի խոսում։ Հա, դա մատրասն է, այդտեղ ինչ որ մատրասն է։ Ներքնակներ։ Ներքնակներ։ Խոսենք մաքուր հայերենով։ Խոսեցինք։ Այո։ Եվ սա այն վարդագույն ճամպրուկն է, որը վաղուց ճամփա չի ընկել, հա։ Չէ, մի քանի օր առաջ էր ճանապարհ ընկել իմ հետ։ Որտեղ էիք։ Գնացել էի Դուբայ։ Ինչ կար այնտեղ, ինչ արդյոք։ Մի քանի օրով կտրվեցի հայկական առօրյայից։ Ոնց լավ էր, գնացի եկային ժամանակ, երբ որ արդեն այստեղ կանաչ էր, սիրուն։ Գնացել էի թեթևանալու, հանգստանալու, լավ սիրուն կոնտենտի հետևից, նկարների հետաքրքիր ստորիների, կարծում եմ ստացվեց։ Կոնտենտի հետևից, ինչ մոդայիկ բառ է։ Ինչ է նշանակում կոնտենտ։ Կոնտենտ նշանակում է քո edge-ի ակտիվությունը ապահովել։ Ահա, փաստորեն հատուկ դրա համար թռել եք Դուբայ։ Ոչ հատուկ դրա համար, բայց դա առիթ հանդիսացա, որ ես այնտեղ ակտիվ լինեմ։ Հա։ Լայքերի քանակը։ Չեմ բողոքում։ Ինչքան էր այդ կոնտենտից։ Առաջին նկարը, որ փոստեցի, հրապարակեցի, կարծեմ 26000 սրտիկ հավաքեց։ Շատ լավ, Մաշա, դուք ձեզ հաջողակ համարում եք եւ ինչ ասել է ձեզ համար հաջողակ լինել։ Ես ինձ շնորհակալ մարդ եմ համարում, հա չգնանք, մնանք Սուրեն ջան։ Այստեղ հաճելի է։ Շատ լավ։ Ես ինձ շնորհակալ մարդ եմ համարում։ Չէ, ինչ ասել է հաջողակ մարդ։ Ո՞վ է ձեզ համար հաջողակ մարդ։ Չեմ կարող ինչ-որ մեկին հենց հիմա բերել, ու կարող եմ, բայց չեմ կարծում, որ կարժի օրինակներ բերել։ Հաջողակ մարդ է այն մարդը, ով Քիմ Կարդաշյան հաջողակ է։ Հաջողակ է։ Ինչո՞վ։ Հետևորդների քանակով։ Ոչ, այն ամենով, որ մենք բոլորս դրամի ասպարտ լինելով, հա։ Եթե մենք հենց հիմա խոսում ենք իրանից, փաստորեն ինքը այնքան հաջողակա, որ կարող է հարց առաջացնել եւ ձեզ եւ ինձ մոտ։ Ինձ համար նա հաջողակ է այնքանով, որ Հայաստանի համար որոշ հարցեր կարողանում է լուծել, ոչ իր հայտնի լինելով շատ հարցեր կարողանում է լուծել, այնպիսի հարցեր, որ մեր արտաքին գործերի նախարարությունը եւ մյուս գերատեսչությունները չեն կարողանում։ Ես ինքս լսել եմ։ Հաջողակ է։ Այո։ Եվ դրանով ինձ համար հասկանալի եւ ընկալելի։ Կռիվ են անում հարցը։ Խաղում են երեխաները Բաքում։ Հա, շատ լավ։ Իսկ ձեր համար հաջողակը ով է եւ ինչու՞։ Հաջողակը այն մարդը, ով աշխատում է իր վրա, ունի նպատակներ եւ փորձում է ամեն ինչ անել, որ հասնի նպատակներին։ Չեմ կարծում, որ ծնվում են հաջողակներ եւ անհաջողակներ, ամեն ինչ մարդուց է գալիս, ինքն է իր ճանապարհի ուղղության տերը։ Կարծում եմ ամեն ինչ բացահայտեցինք, համանափակվենք այսքանով։ Շատ լավ։ Թե ինչ որ բան պիտի ցույց տաք մեզ դեռ։ Եկեք իջնենք ներքև։ Գնացինք ներքև։ Մաշա, շնորհակալություն, ես ցանկանում եմ, որ ձեր հետևորդների քանակը լինի մոտ 200 միլիոն, դրանով դուք կարող եք մեր հայրենիքին օգտակար լինել և որոշակի հարցեր բարձրաձայնել։ Ցտեսություն։ Ես եմ ձեզ շնորհակալ և էլի կսպասեմ, շնորհակալ եմ մեր տուն գալու համար, Սուրեն և Դավիթ ջան։ Ցտեսություն։ Ցտեսություն։ Մեր հաղորդման երիտասարդ հետևորդներին այսօր կհետաքրքրի Մաշայի բացահայտումը։ Դավիթ, իսկ ձեր տրամադրությունը լայքերից եւ հետևորդների քանակից
փոխվում է թե ոչ։ Բնականաբար ոչ, Սուրեն։ Ես այլ սերնդի ներկայացուցիչ եմ եւ իմ համար դա անհասկանալի է։ Բայց փառքը Դավիթ, դա ի՞նչ է, փառքը։ Բայց այդ լայքերով, սրտիկներով է փառքը չափվում ըստ ձեզ, Սուրեն։ Ես հիշում եմ դուք Շտուտգարտում B1 բարձացե եւ վերջում ծափարում են, չեք զգում, որ դա հաճելի է։ Անկեղծ եղեք։ Հաճելի է, չէ՞։ Այո, հաճելի է, բայց բնականաբար դրա հետևից ընկած չեմ եւ այնպես չէ, որ երջանկությունը կախված է այդ պարքի ներկայությունից։ Դավիթ Վարդանյանը ճիշտ ուղու վրա է, սիրելի հեռուստադիտող եւ հետևորդներ։ Այսօրն շոու բիզնեսը այնպիսի բան է, որ այնուամենայնիվ այո, պետք է հանրային լինել, բայց միգուցե իմ մոտ դա լավ չի ստացվում, այդ իսկ պատճառով դուք շատ ավելի պարքի մեջ ողողված եք, Սուրեն։ Դավիթ, ձեզ հետ ինչպես միշտ Սուրեն Շահվերդյանն է եւ Դավիթ Վարդանյան։ Ցտեսություն։